Տեսեք ինչ եմ բերել։ Հովհաննես Թումանյանի հեքիաթներից դրվագներ ա նկարված մեր քաղաքի տաղանդավոր մարդկանցից մեկի ձեռքով։ Անչափ սիրուն էր սկզբում, երբ որ արել էին այս աշխատանքը։ Մինչև անգամ ես հիշում եմ, մի օր անցնում էի այս տարածքով ու այդ տաղանդավոր մարդը այսպես նկարում էր իր այդ ներկերը դրած Անուշն ու Սարոն, տեսեք։ Կանգնեցի ահագին նայեցի, հիացա, գովաբանեցի, ոգևորիչ խոսք ասեցի ու անցա։ Էս էլ Քաջնազարն ա։ Ափսոս, որ վնասվել ա անձրևներից։ Էս մյուս հեքիաթը չկարողացա հիշեմ, որ մեկն ա, կարծես թե ընկերների մասին ինչ որ հեքիաթ կար։ Երևի թե դա ա։ Մեր վանքերը, Հաղպատ Սանահին։ Անչափ սիրուն, անթերի։ Սա հայտնի Սանահինի կամուրջը, որը որ դարերի պատմություն ունի։ Մշակութային, այսպես պատմական մշակութային գանձ ա։ Շատ սիրուն աշխատանք էր արված, ափսոս, որ անձրևից վնասվել ա բավականին։ Էս էլ նշանեցին Մարոյին, տվին Չոբան Կարոյին։ Տեսեք, ինչ սիրուն ա նկարել իմ համաքաղաքացին։ Ուղղակի պարծանք։ Շատ կուզենայի, որ, չգիտեմ, ում կարելի ա դիմել, որ նորոգվի նորից։ Կարծում եմ, սա Թումանյանին ա Թումանյանն ա պատկերված այս նկարի մեջ, անցանք։ Ուրեմն հաջորդաբար այստեղ վանքերը նորից։ Վնասված տեղերը տեսնում եք, վարար անձրևների ժամանակ վնասվել ա։ Այս մեկը կարծում եմ Սևանի կղզին ու վանքն ա։